Ողջույն սիրելի աշակերտներ, ձեզ հետ Սարինե Ասատրյանն է։ Այս դասին մենք քննարկելու ենք սահմանների հաշման օրինակներ։ Գտնել այն հաջորդականության սահմանը, այն հավասար է n^2 հարաբերած 2n-1։ Հաջորդականության սահմանը գտնելու համար կոտորակի համարիչը եւ հայտարարը բաժանում ենք n-ի վրա։ Լիմենս այն, երբ n-ը ձգտում է անսահմանության, հավասար է Limes n^2 հարաբերած 2n-1, երբ n-ը ձգտում է անսահմանության, հավասար է լինում limes n-ի հարաբերությունը n^2 հարաբերած n 2n հարաբերած n մինուս 1-ի հարաբերությունը n, երբ n-ը ցկտում է անսահմանության։ Հավասար է limes, երբ n-ը ցկտում է անսահմանության, 1^2 2-1/2. Այստեղ 2n-3 եւ 1n-3 հաջորդականությունները անվերջ փոքր են, այսինքն ցկտում են 0-ի, հետևաբար սա հավասար է լինում 1/3-ի։ Հաշվել սահմանը. Limes, երբ n-ը ցկտում է անսահմանության, 1-2n բարձրացրած քառակուսին հարաբերած n-1 բարձրացրած խորանարդ մինուս n+1 բարձրացրած խորանարդ։ Գրենք. Limes n-ը ցկտում է անսահմանության, արտագրենք մեզ տրված արտահայտությունը, n-1 խորանարդ մինուս n+1 խորանարդ։ Հավասար է limes, երբ n-ը ցկտում է անսահմանության, վերևում ունենք տարբերության քառակուսին, բացենք սպանաձևի, կլինի 1-4n^4n². n-1-ը բարձրացրած խորանարդը բացենք որպես տարբերության խորանարդ, եւ նաեւ n+1-ը բարձրացրած խորանարդը բացենք որպես գումարի խորանարդ։ Կունենանք n^3-3n^-1 - n^3-3n^-1. Հավասար է։ Այստեղ n^3 ունենք եւ -n^3 0 է տալիս, ունենք +3n եւ -3n, որը տալիս է 0, ապա ունենում ենք limes, n-ը ցկտում է անսահմանության, 1-4n^4n² հարաբերած -6n^2 - 2, հավասար է։ Բաժանենք կոտորակի համարիչ եւ հայտարարը n^2 վրա։ Limes, երբ n-ը ցկտում է անսահմանության, 1-ի հարաբերությունը n^2 մինուս 4n-ի հարաբերությունը n^2 պլյուս 4n^2 հարաբերած n^2, եւ հայտարարում ունենում ենք -6n^2 հարաբերած n^2 մինուս 2-ի հարաբերությունը n^2, հավասար է։ Limes, երբ n-ը ցկտում է անսահմանության, ունենում ենք 1-ի հարաբերությունը n^2 մինուս 4-ի հարաբերությունը n^4 հարաբերած -6 - 2-ի հարաբերությունը n^2։ Մեզ մոտ այստեղ 1-ի հարաբերությունը n^2-ին անվերջ փոքր է, հա, որը ցկտում է 0-ի, -4n^3-ը ևս անվերջ փոքր է,
Երկուսի հարաբերությունը n քառակուսին ևս անվերջ փոքր է։ Մեզ համալիչում մնում է 4-ը և մինուս 6-ը։ Ունենում ենք հավասար է 4-ի հարաբերությունը մինուս 6, որն էլ հավասար է մինուս 2/3։ Հաշվել սահմանը։ Լիմենս, երբ n-ը ցկտում է անսահմանության, n անգամ քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 մինուս n։ Գրենք. Լիմենս, երբ n-ը ցկտում է անսահմանության, n անգամ քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 մինուս n-ը հավասար է բազմապատկեմ եւ բաժանեմ քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 գումարած n-ի վրա։ Լիմենս n-ը ցկտում է անսահմանության n անգամ քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 մինուս n բազմապատկած քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 գումարած n հարաբերած քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 գումարած n հավասար է։ Լիմենս n-ը ցկտում է անսահմանության, այս երկու փակակցերը միասին քառակուսիների տարբերության բանաձևից կստանանք n անգամ n քառակուսի մինուս 1 մինուս n քառակուսի հարաբերած քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 գումարած n, որն էլ հավասար է լիմենս, երբ n-ը ցկտում է անսահմանության, մինուս n հարաբերած քառակուսի արմատ n քառակուսի մինուս 1 պլյուս n հավասար է։ N-ի ամենամեծ աստիճանը 1-ն է։ Եթե տեսնում եք, որ այստեղ ունենք նաև n քառակուսի, բայց հաշվի առեք, որ այն գտնվում է արմատի նշանի տակ, հետևաբար այս արտահայտության ամենամեծ աստիճանը, n-ի ամենամեծ աստիճանը 1-ն է։ Դրա համար բաժանենք համարիչը եւ հայտարարը n-ի վրա։ Ստանում ենք լիմենս n-ը ցկտում է անսահմանության մինուս n n-երորդ n քառակուսի մինուս 1 արմատի տակ հարաբերած n գումարած n n-երորդ հավասար է։ Լիմենս, երբ n-ը ցկտում է անսահմանության, մինուս 1 հարաբերած n-ը տանենք արմատի նշանի տակ, քառակուսի արմատ n քառակուսի հարաբերած n քառակուսի մինուս 1-ի հարաբերությունը n քառակուսի գումարած 1 հավասար է։ Լիմենս, երբ n-ը ցկտում է անսահմանության, մինուս 1-ը հարաբերած քառակուսի արմատ 1 մինուս 1-ի հարաբերությունը n քառակուսի գումարած 1 այստեղ 1-ի հարաբերությունը n քառակուսին ինձ ներկայացնում է անվերջ փոքր, այսինքն ցկտում է 0-ի, հետևաբար մենք ունենում ենք, որ սա հավասար լինում մինուս 1 երկրորդ։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, մենք լուծեցինք վարժություններ սահմանների հաշմամբ։ Շնորհակալություն ուշադրության համար, մի շնոր հանդիպում։